Ես ուզում եմ բոլորիս անունից շնորհակալություն հայտնել Տիգրան Սարգսյանին, տարիների հավատարիմ ու նվիրված աշխատանքի համար, բոլոր այն էական ձեռքբերումների համար, որոնք արձանագրվել են այս տարիներին նորագլխավորած կառավարության կողմից և նորանոր հաջողություններ եմ մաղթում նրան մեր հայրենիքին ծառայելու նրա ապագա բոլոր նախաձեռնությունները։ Տիգրան ջան, շատ-շատ շնորհակալ եմ և մեկ անգամ ևս պետք է կրկնեմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը տաժանակիր աշխատանք է։ Եվ բոլոր նրանք, ովքեր նվիրումով են աշխատում, անկախ նրա նկատմամբ վերաբերմունքից, բոլոր ժամանակների համար միշտ այդպիսի մարդը լինելու է ընկալելի, ընդունելի և հարգանքի արժանի։ Իհարկե, մեր իրականության մեջ գրեթե բոլոր նրանք, ովքեր աշխատել են, այնուհետև կամ անկախ իրենց կամքից կամ օրենքի պարտադրությամբ հեռացել են իրենց պաշտոններից, ցավոք սրտի մշտապես իրենց հաջողությունները փնտրում են ներկաների ձախողման մեջ։ Սա շատ վատ հանգամանք է և կա նաև մի այլ, իմ կարծիքով շատ պախարակելի միտում։ Նրանք, ովքեր տարիների ընթացքում կարող էին հասնել լուրջ հաջողությունների, բայց չհասան, տարիներ անց սկսում են սովորեցնել ուրիշներին, թե այդ նույն պայմաններում, այդ նույն պաշտոնում ինչպես պետք է աշխատել։ Ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության արդեն նախկին կառավարությունը և Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետը այդպես չեն վարվելու։ Մենք մեկ թիմ ենք, միասնական թիմ ենք և բոլորիս համար անկախ նրանից մենք որտեղ ենք գտնվում, շատ էական է այդ թիմի հաջողություն։ Շատ-շատ շնորհակալ եմ, Տիգրան։ Ես իհարկե շնորհավորում եմ Օյիկ Աբրամյանին այս կարևոր փուլում Հայաստանի կառավարության ղեկը ստանձնելու կապակցությամբ, բոլորիս անվերապահ և լուրջ սատարումն եմ խոստանում նրան և ցանկանում եմ շոշափելի հաջողություններ մեր երկրի, մեր տնտեսության հետագա զարգացման գործում։ Պարոն վարչապետ, շնորհավորում եմ։ Thank you.